Հունիսի 9-ին ժամը 21:40-ին Կոտայքի մարզի Ակունք գյուղում տեղի ունեցավ սահմռկեցուցիչ սպանություն։ Ողբերգական դեպքի հեղինակը Աշոտ Գևորքյանն էր, ով սպանել էր սեփական կնոջը, 30-ամյա Անուշ Գասպարյանին և դանակահարել երեխաներին, 5-ամյա Մարիամ Գասպարյանին և 12-ամյա Շողակատ Գասպարյանին։ Ես ուղարկի չէի թողում ողբեր մամային։ Որ ես դուրս եկամ, նորույթը կատարելու եմ։ Ես ուզում եմ, որ ինքը դուրս չգա։ Արյունոտ Կիրյակի, այսօր երեկոյան կիսապած լուսամուտներ բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոուն։